լարվածության կամ սթրեսի մեջ են ընկնում այն պատճառով, որ անում են այնպիսի բաներ, որոնց համար Աստված չի օծել նրանց։ Anointed you to do. Երբեմն մտածում եմ, թե արդյոք իմ ամուսինը Դեյվը գիտի, թե ինչ է սթրեսը։ Նկատի ունեմ, նա շատ խաղաղ է։ Ամենահեշտ մարդը, որի հետ կարելի է լեզու գտնել։ Շատ համբերատար, շռայլ ներելու մեջ եւ բարի։ Kind. He just Նա պարզապես չի լարվում։ Just not stressful. And he was Նա, ինչպես ինքն էր անվանում, ներքին ջղաձգումներ էր ունենում, ներքին լարվածություն էր զգում, կարծես ցնցվում էր, Inside. բայց այդ ամենը ներքուստ էր կատարվում։ Well, Նա պարզեց, որ երկար ժամանակ է անում էր մի բան, որ Աստված չէր ցանկանում, որ այլևս աներ։ And it Մեր դուստրը նկատեց դա եւ խոսեց նրա հետ, ու նա դադարեցրեց դա անելը։ And he stopped doing it Ջղաձգումները վերացան։ away. So maybe Գուցե դուք անում եք ինչ-որ բան, որի համար Աստված այլևս չի օծում ձեզ, եւ դա ձեզ լարվածություն է պատճառում։